Եթե այն ժամանակ դու բանակի քեֆ էիր անում, որ դու գնայիր բանակ, ու մենք քեզի ծափողջուններով ուրախ քեզ ճանապարհում ենք, այսօր մենք միջոցներ ենք փորձում գտնել, վարք ձևակերպել, որ մեր երեխուն բանակից կտրենք, չմեռնի։ 25,000 զորքին շրջափակումից փրկելը այդ ո՞րն էր։ Մտածեք, խնդրում եմ։ 150 տեխնիկայով դու 10 տեխնիկայի դեմ ես մարտնչել, 10։ Սա օֆիցիալ տվյալներ են։ Միշտ վերցնում ես զոհի շապիկը, սա խոսում է թուլության մասին, իսկ դա լավ բանի չի բերում։ Նման մարդկանց Սա որ մի հատ խելացի ադրբեջանցի լինի հայերեն թարգմանի ու նայի, ինքը պետք է գնա հողը փորի մտնի տակ։ Նայում են, վստահ եղի, նայում են։ Բարևում ենք ձեզ։ 8 միլիոն դրամ վճարում ես եւ դու Եվ դու ինչ ես։ Հայաստանի Հանրապետության հայրենասեր քաղաքացի ես, դու 8 միլիոն դրամ ես տարել բյուջե, բայց այն, որ քո դիրքերի արանքում կան դատարկ տեղեր, Հետևությունները, հարգելի հետևորդներ, դիտողներ, թողնում ենք ձեզ։